ինքս ահա է լույս տեսավ իմ առաջին օրագիրը, որ ես անվանեցի հոգիս բանտարկել հնարավոր չէ։ Այստեղ դուք կարող եք ընթերցել իմ կյանքից վերցված մեմուարների փոքրիկ հավաքածու և հոգուց ստեղծված բանաստեղծություններ։ Այս մուսան, եթե կարելի այդպես անվանել, իմ մեջ նկատեցի դեռ 7 տարի առաջ ձեռքս բերիչ վերցնելով։ Փորձեցի մի հույս բերել կնոջս, ով շատ է տառապել ինձ համար։ Հետո պարբերաբար գրում էի ինքս իմ համար, իմ հուշերից, իմ ապրումներից ու ցավոք պիտի նշեմ բոլորը ոչնչացնում էի, մոտ 1000 գրվածքներ անհետ խորան ու ոչնչացան։ Մինչև մի գեղեցիկ օր պատահական մորս մի գրված ուղարկեցի և շատ խնդրեցի ինձ, որ այլևս երբեք դրանք չջնջեմ, իսկ այսօր սիրով դետատին եմ հանձնում իմ առաջին ու կարծում եմ ոչ վերջին գիրքը։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մորս այս ոգեշնչման համար, որ այսօր համարտակություն ունեցավ տպավորության համար։ Ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել ընկերոջս Արսեն Սարդայանից, մեր ընտանիքի բարեկամների երեխաներին, ովքեր հովանավորեցին այս ամենը, շատ հարազատ ընկերոջս շնորհակալություն հայտնել Շոպենիկին ոգեշնչման մեջքի լավատեսության ու իր կողքը անելու համար։ Ուզում եմ իմ հիանալի ու բժշկուն Անգելա Մանուկյանին այս ամենը առանց նրա պարտադիր հնարավոր չէր լինի և հիշում եմ շնորհակալություն այն բոլոր մարդկանց, ովքեր դերերին ու վայրին հերթանություն Ազատությունը լոկ հանրացական գերական չէ, այն զգալու համար թերևս թրջուներ պետք ծնվել, թևելու համար թևեր են պետք, բաց կապույտ երկինք ու արևի շողացած ջերմություն։ Փորձեք կենդանում, որը ծնվել է տափաստանում անսահմանության մեջ, դնել 4 պատի մեջ։ Հիրավի ազատությունը միայն բառ չէ, կարող ես լինել մարդկանց մեջ, բայց զգալ քեզ չափազանց միայնակ և ճիշտ հակառակը։ Մեջբերեմ հեղինակի խոսքերը։ Թեկուզ մարմինս հիմա բանտարկված է, հոգիս արթնացած գոռում է ներսից, հոգիս բանտարկել հնարավոր չէ։ Անշուշտ, հոգին, որն ասելիք ունի կյանքի շրջադարձների, մարդկության վարքի, փոխհարաբերությունների, լույսի ու խավարի, չարի ու բարու հակադարձություններում անկարող է լռել, այն ձայն ունի, աղոթել դիտել, ցավել, ժպտալ, լուր արտասվել, ճչալ ու ձգալ։ Հարգելի ներկաներ, այս պատվարժան խոսքը վստահվել է ներկայացնել ինձ, երախտագիտությամբ ու սիրով ձեզ եմ ներկայացնում Ստեփանավանցի չափածով ոճում քնարական ձեռագրով օժտված շնորհաշատ ժամանակակից գրողի, ով հոգաչափ լիքն է տողերի սկզբում նշած ազատության անհակ տենչով, ով հայրենիքի կարոտն ու անթակույց սերը գրչով է կերտում, ով մարդու ծպտյալ զգացմունքները թանաքով է նկարում։ Ում նկարագրած սերը մաքուր է, գդարատ ու հուշարատ, ինչպես հեղինակն է նշում իր տողերից մեկում, հուշերն են ապրում մարդկանց սրտերում, իսկ մարդիկ ապրում հուշերով դարձյալ, հիմա ոնց չասեմ և գրի չառնեմ։ Նորայր Քեղինյան, նոր անուն հայ ժամանակակից պոեզիայի էջերում, գրող, ով ժամանակ կոչվածը լիուլի է լցնում նորանոր գրվածքներով ու խորիմաստ վերապրումներով, երբեմն կռիվ է տալիս անարդարության, անմաքրության հետ, երբեմն հաշտվում դառն իրականության, սառնության հետ, հաճախ է հոգին բացում, նա հավատում է բարին ու լավին, մեջբերեմ։ Բարության մեջ սերն է տիրում և օրհնվում Տիրոջ կողմից, բարին ստեղծիր, սիրով լեցում և օրհնվես ամբողջ կյանքում։ Չնայած կյանքի վայրիվերումներին նա չի չարանում ոչ մի տողում, ներսում արև է, դրսում ցուրտ է շատ, բայց մարդու առ Աստված ուղղված բարի մրմունջը մի օր ու հուսանք, որ շատ շուտով տեղ է հասնելու։ Նա գրում է. երազում էի մի օր տուն գնալ, ուր կարոտներ ինձ հայրենյաց կանչում։ Նրա կարոտը, որ դեղնակարմիր գույն ունի, նրա տողերում մեր հարազատ քաղաքն է, իր տունը հարազատ մարդիկ, ինչպես գրողն է նշել,
դու իմ քաղաք Ստեփանավան, կուզեմ ծաղկես օրը օրով, ժամը ժամով, տարին տարով, որ ինչքան էլ դու ծերանաս, էլ ավելի սիրունանաս, լորվա հրաշք Ստեփանավան։ Հարազատ ծննդավայրի սիրուց զատ Նորայր Քեղինյանի տողերում երևում է հայ ժողովուրդը։ Այն ժողովուրդը, որ դարեդար մաքարել է իր գալիքը կերտել, իր տեղն աշխարհում ասել կուսի ամրագրել։ Կոչ ու հորդոր, միամուր բռունցք, հայ զինվորի բասկի ուժ, ըստ հեղինակի։ Դեմի զարկ տվեք ու առաջ շարժվեք, բոլոր հայերի կարոտը վերցրեք, մեր նախնիների մուրը դուք հանեք, ապագա կերտող սերնդին հավերժ գարուն նվիրեք, բայց զգուշ եղեք, հանկարծ չպակսեք։ Ահա այսպես սիրելիին, հայ ժողովրդին, ողջ մարդկությանն է սրտի խոսքը ձոնում հեղինակը, ու սրտից փոխված իր օրագիրը վերջակետում բոլոր ժամանակների լավագույն ընկեր տղաներին նվիրված խուշ տողերում, եւ ամեն տողից հետո ջերմագին խոսքերով ամփոփում միտքը, մարդը իմ հոգին բանտարկել հնարավոր չէ։ Տիկին Քեղինյան, ընդունեք սրտիս լայնավար շնորհակալությունն ու երախտիքը, այսօր այստեղ ներկա գտնվելու եւ կիսելու գրքի շնորհանդեսը մի մարդու, ով Աստծո կամոք շուտով կլինի ձեր կողքին։ Նորանոր բազում ստեղծագործական վերելքներ Նորայր Քեղինյանի գրիչը զենք, սա է եղել ու պիտի լինի մեր հավաքական ուժն ու հաղթանակը։ Շնորհակալություն։ Ուզում եմ հիմա ձեզ մի խոսք ասել, որը խոսվում է երկու սրտերից, որպես ընթերցող իմ սրտից և հեղինակի կարոտած սրտից, և իր կարոտով, իր հայացքով, իր սրտի թրթիռով հիմա ես կանցնեմ կարճ ճամփա մեր միջով, և ուզում եմ իր անունից ձեզ ասել ես, որ հոգիս բանտարկել հնարավոր չէ, թեկուզ մարմինս է հիմա բանտարկված, հոգիս արթնացած գոռում է ներսից, ինձ ստիպում է, որ գրի առնեմ իր մեջ կուտակված ապրած օրերից, հոգիս բանտարկել հնարավոր չէ, իսկ գիտես ինչու, նոր է արթնացել իր խորեքնից, և կուտակել է իր սրտին առած բարիքը ոգու, հոգիս բանտարկել հնարավոր չէ, ինչքան էլ փորձեք նրան ցավեցնել, նա սիրել գիտի, իր ցավը կրկին թաքցնել գիտի, հոգիս բանտարկել հնարավոր չէ, նա ապրել գիտի, ու ճախրել գիտի, նա իր ողջ կյանքում պայքարել գիտի, հիմա ելել է իր խորեքնից և ստիպում է ինձ, որ ետ չնայեմ ու առաջ քայլեմ, հոգիս բանտարկել հնարավոր չէ, թեկուզ մարմինս է հիմա բանտարկված, նա ստիպում է ինձ, որ ես պայքարեմ, նա հաղթել գիտի, պարտության միջից պատիվը պահած գլուխը բարձր մարտաչել գիտի, Աստծո օրհնությամբ աղոթել գիտի, հոգիս բանտարկել հնարավոր չէ։ Այս ամպամած եղանակից ու ամբարի գորգորոցից հոգիս նորից ելավ քնից ու ցանկացավ քեզ հետ քայլել, երբ անձրևը թափ հավաքի ու սերապի կաթիլները մեզ լողացնի, երբ մարմինը թրջված ջրով քամուներ քո սկսի դողալ, փաթաթվեմ ես, իմ մարմնով քեզ ջերմացնեմ, իսկ եթե հանկարծ կրկին մրսես, իսկն խարույկ կվառեմ ես, իսկ խարույկի կողքին նստած ես կասմունք եմ, դու կլսես, գրվածքներից իմ ստեղծած իս դու կասես քեզ դուր եկածուն ես ասմունք եմ, թե պետ կրկին հուզվում կապրես, նոր կարտասվես իմ գրքի մեջ, բայց ես կփորձեմ քեզ ջերմացնել և թույլ չեմ տա, որ դու մրսես։ Դու այնքան ջինջ ու լուսեր, այնքան արուն քո աշխույժ, սակայն հոգի տալեկոց ու սրտումդ մի մեծ վերք, ցավդ իմն եմ դարձրել, և քո ցավով տարապում, բայց և ներքուստ արցունքները նկատում։ Բայց ուզում եմ քեզ տեսնել, ինչպես դու կաս քո կյանքում, որ փակվել ես անկյունում ու հարմարվել հոգսերին։ Քո մեջ ուժ կա, ես գիտեմ, և շատ մեծ է ուժը քո։
Սակայն հոգումդ կանգսվի, որ չի թողնում քեզ ժպտալ։ Ես ուզում եմ, որ կյանքում տեսնել ուժը քո հոգու, տեսնել ժպիտ ու ծիծաղ, արցունքը միշտ կա ու կա, սրտի թրթիվ, հոգու ոց, կենսուրախ ու կյանքի կայծ։ Ես ուզում եմ, որ կյանքում չհանձնվես, կրիպտաս, լինեմ կողքդ, թե հեռու ու երջանիկ միշտ զգաս։ Քեզ երջանիկ տեսնեմ միշտ, տեսնեմ այնպես, ինչպես կաս։ Թե երազում հիմա տեսնես, ինձ մեղմ գրկիր, ոչինչ չասես, գրկիր ուժգին և լուր նայիր աչքերիս մեջ, քո փայլփլուն աչուկները, ոչ մի շշուկ դու չհարես, որ չարտանաս քո իսկ ձայնից, և թող մնամ երկար, կողքիդ, լուր փաթաթված, եկ այս գիշեր քեզ մոտ մնամ կողքիդ, մինչ լուսանա, եթե հիմա քո երազում ես այցելեմ, դուր թակեմ և արթնացնեմ քեզ խոր քնից, ինձ կներես, որ երազ էր, և ես չեկա, իսկ թե դու բաց թողնես, անխոս ու լուր, ես կայցելեմ, բայց ես հիմա արթուն նստած, լուր խորհում եմ իմ հույզերում, հոգով սրտով քեզ եմ տենչում, ցանկանում եմ գրքին դու գաս, կամ արթնանաս և մի զանգ տաս, ձայնդ լսեմ հեռվից հիմա, որ իմ հոգում հանգիստ քուն կա։ Գիտես ինչու եմ քեզ այդքան սիրում։ Քո հայացքներն այն գաղափարի, որ մարդ արարի, ինքն իրեն պահի ու առհասարակ ոչ միայն պահի, այլև արարի, որ ետևում թողնի այն չարին, որ կռվում է նա, փորձելով շեղել համայն մարդկության այն գործած բարին, որ միշտ օրհնվում է Աստծո կողմից։ Այս մոլորակում տարերով մղված մեծ պայքարի մեջ կռիվ են տալիս չարիքն ու բարին։ Հիմա ելնելով, տնից դուրս գալով ում դու հանդիպես ու մի հարց ուղես, թե ում կողքին է, բարի, թե չարու։ Բնավ չեն ասի չարի անունը, իսկույն կսկսեն իրենց գովերքել, սրբի տեղ դնել։ Ավաղ հարցնես, թե որն է գործած բարիքը թիմով, իսկույն կշեղեն տվածդ հարցի բովանդակ միտքը։ Իսկ դու այդպիսին չես, քո հոգում այնքան բարիք է տիրում, այնքան բարի ցանկություն, որ ամեն մի մարդու ցավով ես ապրում։ Քո ցավը թողել ու տառապում ես օտարի ցավով, էլ չասեմ հարազատների ցավն ես վերցրել ու սարքել քեզ բեռ։ Բարի մարդկանց է այս կյանքը տված, որ պայքար տանեն միշտ չարի դիմաց։ Դու էլ ես ելել քո խաչը ձեռքից ու պայքարում ես հանուն բարության, հանուն քո խղճի, հանուն մարդկության, այն մեծ արժեքի, որ պակասում է մարդկության միջից։ Քո մարդ տեսակի պակասը ունի երկիրը հիմա։ Ես էլ, նայելով քո բարի հոգուն, ուզում եմ դինել հավերժ քո կողքին։ Միգուցե ինձ էլ մի օր հաջողվի բարին վերցնել ու կռիվ անել այն չարի դիմաց, որ միշտ պղտորում ու հարամում է, մարդկանց խանգարում։ Այս մեծ աշխարհում ապրենք բարությամբ ու սիրով լեցուն։ Երբ կփարվեմ ես քո կրծքին, կհամբուրեմ քաղցր շուրթդ, ու դու կզգաս, որ ես եկա այնպես ասես երբեք չէին եկել մեր մեծ սերը, չէինք ապրել կարոտը մեր, շուտով կգամ ու չեմ թողնի էլ քեզ երբեք, որ դու չզգաս սիրո պակաս, չեմ թողնելու կարոտ մնաս այն բառերին, որ գրվում էր, ոչ թե ասվում, արտահայտվում մտքիս խորքից, այլ դու կապրես ինձ հետ հավետ, կզգաս ամեն խոսքիս համը, որ ասվել է քեզ զուտ բառով, կզգաս կյանքիս ամեն օրը, որ տեսել եմ իմ երազում, իսկ առայժմ քեզ կպահեմ իմ սրտի մեջ, իմ թանկագին, իմ անմոռաց, իմ ջերմություն և իմ գարուն։ Հիմա նստած շատ ուժամի, աչքերից հսկունս փախել ու մտքերով եկայեցի, իսկ դու քնած, դուրն էլ ամուր ներսից կողպած։ Մտա
ամոլոր ես մնացի, թագյամ դուրը տունարց մտնեմ, թե լուր նստեմ դրան դիմաց թողնեմ քնես, թե աղմուգեմ, որ շոտ զարնես, բա որ զարնես ու չընդունես, դուրը դեմքի շրխկացնես, կամ էլ թագեմ, երբ դու բացես, իսկույն գիրկս անխոս թռնես, կամ էլ բարձր աղաղակես, մնացածին քնից հանես, այդպես նստած դրան դիմաց մտածեցի, հիմա լավ է թողնեմ քնես, առավոտյան երբ դու զարթնես, այս տողերս հենց նկատես, որ թողեցի քո տան դիմաց, անխոս ու որ ես հեռացա, քո աչքերից արցունք կգա, կամ էլ սիրուն ժպիտ կգա, հիմա սպասեմ լուսաբացին ու հետևեմ քո հայացքին, այն ժպտում է, թե լալիս է չկայացած հանդիպումից։ Հիմա քեզ մոտ եմ եկել, միթե չես տեսնում, կողքիդ եմ կանգնել, այդքան խոր քնից քեզ հանել հիմա, թե դուրս մայզեմ ու անհետանամ, կրկին չքանամ որ չնկատել, թե ինչպես թարով, եկա ես քեզ մոտ, կրկին գիշերով, կրկին մտքերով, սրտից զարկերով հոգուս երգերով, իսկ դու ինչպես միշտ էլի քնած ես, իսկ ես էլ արթուն կրկին, ինչպես միշտ, էլի գիշերով քեզնով ապրեցի, էլի իմ սերը քեզ նվիրեցի, հոգուս ձայները արտաբերեցի, սրտից զարկերը քեզ մոտ թողեցի, էլի գիշերով ու էլի անվան, կրկին մտքերով ու էլի արթուն։ Բարև սիրելիս, ես կրկին ասեմ, թեպետ ես գիտեմ դու հիմա քնած խոր ես ասում, գուցե ինձ այնտեղ ես որոնում տեսնում, իսկ ես չեմ քնել, կրկին նստել եմ մինչև լուսաբաց, կրկին սպասում եմ, որ դու արթնանաս, որ բարևեմ քեզ, գիտեմ փոքր է ժպիտը բարելիս, ցանկությունն է մեծ, քո արթնարանից ժպիտ պարգևեմ քո հոգում պայծառ, որ ամեն տողից ջերմություն կտա քո հոգում պայծառ, կներես կարոտի համար դու ինձ կներես, հիմա պարզապես մի փոքր ժպիտ ես քեզ պարգևեմ, բարի օր մաղթեմ։ Նրանք, ովքեր սիրում են մեզ, իրականում չեն հեռանա, եթե հանգարց ճանապարհին չխաբես ու չզտես, սուտն է դառնում մարդկանց կյանքում, ձախողում է, ամբողջ կյանքում չարուժերն են կանանում, սուտ ու կեղծիկ ոտքի անուն, բարության մեջ սերն է դիրում, և ոչ նկեն տիրոջ կողմից, բարին ստեղծիր ծիրով լեցում, խոշնվես ամբողջ կյանքում, եթե հանգարց դժվար լինի ճանապարհս քո դեմ բացված, կրկին հուսեր ու բարությամբ առաջնորդիր, կտեսնես ինչ հեշտությամբ դու կքայլես, ու հետևում դու կթողնես բարդություններ քեզ հանդիպած, ու չեն լքի քեզ ողջ կյանքում։ Լիալուսիներ, ինչպես երկնքում, այնպես էլ իմ մեջ, լծված էր օրս բազում հուշերով, լի էր իմ օրը սրտից երգերով, հիշում էի ես օրերը անդարձ, և այդ գեղեցիկ լուսնի հետ հանկարծ, պահեցի սրտումս մի մեծ երազանք, աստղերը վկա, նրանք են ներկա, խոսում եմ ես անդադար խոսում անընդմեջ, և հենց այդ պահին, հենց իմ աստղն էլ պոկվեց երկնքից, և բոցավարվող կայծակի տեսքով, կրկին չքացավ հանկարծ երկնքում, թողեց ինձ կրկին և լիալուսին էր, և երկրի վրա, և իմ հոգու մեջ, Սիրելիներ, ձեզ եմ ներկայացում նոր երգի պրեմիերա, խոսքերի հեղինակ Նորայր Քեղինյան, երաժշտությունը Ինեսա Խանոյանը։
Զորագետի համն ու հոտը շատերին է ծանոթ կյանքում, ով եկել է այցի լորի, ուր քաղաք կա հեքիաթային, ինչ ձևով էլ նկարագրեմ պիտի տեսնես քո աչքերով, փաստես, չքնաղ լորու գեղեցկուհի այն քաղաքը, որ կանչում են Ստեփանավան, չքնաղ քաղաք, սարեր ունես ու անտառներ, դաշտեր ունես շատ գեղեցիկ, հնավայրեր, չքնաղ գետեր, որից մեկն էլ Զորագետն է, ով տեսել է, համին կարոտ, մինչև հիմա հիացմունքով հիշում է նա, դու իմ քաղաք Ստեփանավան, կուզեմ ծաղկես օրը օրով, ժամը ժամով, տարին տարով, որ ինչքան էլ դու ծերանաս, էլ ավելի սիր ունանաս, լորվա հրաշք Ստեփանավան։ Ես կխենթանամ, և տեսնեն աչքերը սալիքները վանածովի, և կերջանկանամ, երբ սիրտս առնի սասունն ու ղարսը, ես կխենթանամ, երբ իմ աչքերը տեսնեմ պար բռնած հայի քոչարի, թե ոնց է պարում հայը իր հողում, ես կերջանկանամ, երբ աշխարհի ձերանա ազգը, որ թուրք է կոչվում, ես կխենթանամ, երբ ամեն մի հայ իր հողում ապրի, շենացնի ծուխը մեր հայ օջախի, կառուցի տունը մեր ապագայի, պարզապես հոգիս կփայլի խնդից, հոգու ծալքերում բաղթքը կմարվի, պարզապես ուրիշ երազանք կապի, հիմա միակը ներսումս պահած, ազգիս վրեժն է ժամ ծլած, պարզապես այդ ժամ ես կխենթանամ, և գուցե ոչինչ էլ չցանկանամ, պարզապես կապրեմ ես էլ խենթի պես, վրերս հանեմ, կյանքը վայելեմ։ Կեղծ լուրի տակը քեզ ցնծություն, այստեղ կնքվեց մահկանացություն, այստեղ գրվեց նոր պատմություն, հայոց բանակ միասնություն, այստեղ կնքվեց հաղթանակը, հայոց շուշպա, բերդ ամրոցի, պաշտպանման դարպաս, հարցակման վճեր, լեռներ, հարսանիք, այստեղ են եկել, մեր տուն են մտել, ու հիմա սուր են մեզ վրա քաշել, ուզում են տիրել Արցախ աշխարհին, ուզում են տիրել մեր շուշպա բերդին, ամրոց դարպասին ու ճերմակ վանքին, այսօր երազդ խապված կթվա, Շուշի հասնողը էլ ետ չի դառնա, զենք բարձրացնողը պատիժ կստանա, այստեղ և հիմա կսկսի նորը, նոր հաղթանակի ցնծության մարշը, կրկին Շուշիից միջ փուր կհասնի, հայ կամքի զարքը աշխարհ շշմեցնի, այսօր և այստեղ կնքվեց ձեր մահկանացում, այ չորանակ դուք, մեր բերդ ամրոցում։ Հայ Ֆիդային, հերթը քոնի, դարձիր մասը քո բանակի, դարձիր զարկը քո Հայաստանի, դարձիր պաշտպան Հայաստանի, ջոկատները քաղաքների, ընկերները մեր թաղերի, հային առան հանուն շահի, պայքարելու ժամն է այսօր, քաղաքական պոռնիկություն խաղից ելեք դեպի սահման, շեմի դուռը բաց ես թողել, նենք թշնամին ներս է եկել, ներխուժելով ահաբեկել։ Չկատարված և կատարված մարտադաշտից մի նամակ քեզ, եթե ես մեռնեմ, շիրիմից թեգաս, ինձ մեր բակի դաշտի միջից գարնան գալու հետ ձնձաղիկ քաղիր, և դիր շիրիմից, որ գարնանանա, քո գալով հոգիս թող մանուկ դառնա, ջահել իմ հոգին մի թող ծերանա, շիրիմս դժգույն թող որ ծաղիկները թարմ տեսքի բերեն, թող որ աշնանը խորը քուն մտնեմ, ձմռան այդ սրտին վերմակով ծածկվեմ, սպիտակ վերմակով, որ ես չմրսեմ, ամռան այդ տապին թե այցել ես, կարմիր վարդերն ինձ ընծաբեր, որ արյունը զուլալ մնա այդ հողի մեջ, իսկ եթե հանկարծ դու ինձ փնտրես, թե աչքերով ինձ որոնես, ներիր խնդրեմ, որ ես չեկա, հավերժացա, մարտում ընկա։ Մեր տունը փլվեց, երբ մանուկ էի, քանդվեցին բոլոր շենքերը թաղ, երբ դեռ աչքերս նոր է շրջում, երբ դեռ բառերս նոր է շշում, քանդվեց պարտեզը,
Քանդվեց ամեն ինչ, կորան երազներն ու երազանքներ։ Երկիրը շարժվեց, քանդեց ու տարավ, հայ օջախներ, մանուկուծերեր, ջահել ու ահել, ոչինչ չմնաց, հույս ու լույս մարեց, ես մանուկ էի։ Ժպտուն ու շաջիր, մոլորվել էի ավերակներում, մոլորվել էի տունս էր քաղաքում, էլ ոչինչ չկար։ Լոկավերակներ, լացող հանգություն, մխկտացող բակ ու ողջացություն, սուք էր ամենտեղ, սուք ու արհավիր, բայց ապրում ենք դեռ, վերքերով անցած, բայց սուքում ենք դեռ, դեպքերով ապրած, և եկավ գարուն, կրկին ծաղկեցավ, կրկին իմ բակում Յարուզել մտավ, կրկին մեր դաշտում այգի տնկեցավ, ու այդ ժամանակ վերածնվեցինք, մենք կառուցեցինք և մենք հաղթեցինք, չէ որ հայ ենք մենք, կառուցող ու խենթ, կապրենք արհավետ ու կհաղթենք։ Տնքացող ցավոտ վերքերը մարմնիս և չսպիացած կորուսն իմ սրտում, մրմուր է տալիս հոգուս վիրավոր, դեռ չսպիացած վերքը չմոքված, վիրավոր հողի սարյունն է ծովում, վիրակապների սպիտակ պարուրը կարմիր է ներկվել հայի արյունով, վիրավորվել է հողս հայկական, բայց չի մահացել, մարմինն է տկար, և աստված չանի մեկ գնդակ տիպչի, վիրավոր գազանն էլ չի նահանջի, արյամ շաղախված այս վերքերի մեջ նա մարդ կվարի աննահանջուվ է, Սյունիք աշխարհն է վտանգից թողում, մի մեծ տագնապ է այսօրի ներսում, ուզում եմ գոռալ, համայն հայություն, դե, ոտքի ելեք, ժամն է հատուցման, չունենք ետարցի ոչ մի արահետ, ունենք լուրջ խնդիր, կռիվ է հիմա, և ես ընտրում եմ լոկ մի գաղափար, մահ կամ ազատ կյանք, հավաքվենք, փրկենք, պահն է հինց հիմա, հայի գոյության ճանապարհն է սա, դնենք վերջակետ։ Ձեզ խոսք եմ տալիս, այս երկարոցիկ օրերը վկա, այս ցուրտ ձմեռվա գարունը կգա, իսկ թե մի օրեր թուրքը կրկին գա, դա լինելու է ապագան հայկյան, դա կստիպի մեզ թափվել աներկվա, դա մեզ կստիպի պայքարել ամենուր, ինչպես պայքարեց անցյալ դարում, իսկ այս նոր դարում ոսկե դար կգա, ինչքան էլ դժվար անհույս երևա, պիտի պայքարես հանուն պատմության, հանուն ապագա գալիք փրկության, հանուն մեր զավակների ծով երջանկության, ձեզ խոսք եմ տալիս, շատ չի ուշանա, կգա ոսկե գարուն, իր հետ կբերի գարուներ կանաչ, սիրող սրտերի երգեր ու կարկաչ, հին չէ չսպիացող վերքերը, վկա, կգնան անցյալ, ինչպես մի մութ օր, ազգը մեր կապրի, երջանիկ ու գոհ։ Վիշենն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմ մար, մտքից այն է քո իմ մտքում, ամեն մի բան փուշտից ինձ փրկում, դու ես հավատով սպասում, որ գաս, թե որ ընկնեմ ես, դեռ իմ եղբայրը կբերի խաղաղ երկինք քեզ ման, հերոս տղերքը մեր, երան բարձունքնի վեր, զոհվել չկա տղեր, կռվի ժամին, սա հայրենիքն է մեր, սուրբ հող ու հորով է, պիտի ծնկի գա թշնամին։ Ես մի ձին եմ ծնված այս հողից, ժառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կրկում հերոս դարձավ, հերոսից հերոսներ են ծնվում, թե ընկնեմ հորս պես ես կռվում, կյանքս կիմանամ իմ հաստ կտա, սա իմ երկիրն է, իմ
նպատակիրը թշնամին մեր հզոր ծագին զնգավ Մերոս տղերքը մեջ երաբացունքնի մեջ Զովել չկա տղեր գրվի ժամին Սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է Պիտի ծնկի կա թշնամին Եվ հրաման կտա դեպի քուր գետը, եթե կա մեկը, որ զենք կբերի, վիրավոր հայի ոտքի կհանի, եթե կա մեկը, որ ոտքի կանգնի և պարզ ու շիտակ աչքերից նայի, մի հզոր աչքա մեզ համախմբի, ու մարտը վարի, թուրքին ջախջախի, և ամուր պահի պատիվը հայի, ես էլ կլինեմ զինվորն առաջին, որ զենքը ձեռքին պատրաստ է իշտուն հայրենին պահի, Եվ խոսքս կուղեմ մեր 10 միլիոնին, հանուն վրեժի վեր գաղափարի, հանուն մերենկարծ արծվի, արյուցի, հանուն ֆիդայի ու հայի փառքի, հանուն հոգևոր ամուր հավատի, հանուն ապագա եկող սերնդի, հանուն դարավոր մեր արժեքների, հանուն հայության այս սուրբ հողերի, որ ոտքի կանգնի 1 միլիոն զինվոր, այդ հզոր զորքից աշխարհը ցնցվի, որ այս աշխարհը սարսափից դողա ու ծնկի թուրքը ազգովի, եթե կա մեկը, որ ոտքի ելնի ու հստակ կտա այդ հրամանը, մեր ազգ բանակը առաջ կշարժվի, ես զենքը ձեռքիս առաջ կգոռամ, միայն թե որ սա երազ չլինի։ Մութ ու ցուրտ սկսվեց տարինակների, կերավ խժռեց ահել ջահելի, մութ ու ցուրտ սկսվեց աշունն այս դժգույն, կյանքից գարունն է, հեռվում է մնում, մի լույս արևի մի ծիլ գարունի մնում է հեռվում, խավարի ծովի, մի հոծ բազմություն քայլում է, քայլում, ինքն էլ չգիտի թե ուր է գնում, մի մտահոգ խապ գլուխ է կոտրում, տանջվում, տարավում, ելքը չի գտնում, անտարբեր զանգված, որ քեֆ ես անում, և չես մտածում ազգն ուր է կորչում, և այս ամենի լաբիրինթներում մոլորվել ենք մենք, ճամփան չեն գնում, հեռվում է մնում գարունը ծաղկում, մենք հետ խավարում մթության գրկում աղոտք ենք անում և աստված կանչում, այս ինչ էր տերին, պատահեց մեզ հետ, միթե հերիք չէր դարերը արյան, միթե այազգը սրան էր արժան, այս տարապյամքին ու այս կորստին, աղերս ու կրծքից ամեն ճամփեքին, մոլորության մեջ երազներ արկին, և աղերսում ենք, ծնկաչոք խնդրում, լույս տուր տեր աստված, ծով կարնագր։ Հին տարին եք ճանապարհում, բայց անսովոր ու փորձավոր, հերոսների կյանքի գնով, թաց աչքերով, աղոթքներով, հունք ծխելով, վարվող մնորիսերով։ Նախորդ տարվա դարպասները մենք փակում ենք սև երիզով, որ թե գորուց հայ մայրերի սուքը Գալիք տարվան դեմ հանդիման լոք մի բան ենք ակնկալում, որ այս գալիք ամանորին խաղաղություն թող մոտենա ու թշնամին մեր սահմանից հեռու մնա։
է ձեռքիս, արցունքն աչքերիս, հնդրում եմ մեկին, որ մի հուշ գրեմ, և դողդողալով շշնջում եմ ես, որին հիշեմ, և որին թողնեմ, ամենքն էլ խիզախ հզոր արծիվներ, ամենքն էլ միտան լույսի ջրակներ, բոլորն էլ անվաղ, քաջ հայորդիներ, որին հիշեմ, և որին նշեմ, չէ որ հզորներն այս, ոչնչի դիմաց կանգար չունեցան, սուրբ էր հայրենյաց այս հողնարնահան, սուրբ են տղերքը դիրքերում ընկած, Ափսոս դուք շատ եք և հնար չկա, որ առանձնացնեմ և մի տող գրեմ հույզերով, սրտիս խոր ցավով։ Տղերք, ձեր մարտը թուրք ասկյարի հետ և ձեր սխրանքը մեր պատմության մեջ դարեր դեռ կապրեն, անավարտ կռվին չկա վերջակետ և ձեր արյան դեմ չկա բազմակետ, կա լոկ մի խնդիր, կա մեծ հաղթական պայքարի վճիռ, Արցախը հավերժ է մեր բանակի հետ, Արցախը Հայաստանը կմնա հավետ։ Ինչպես խելագար կորցրել են ինձ ազորությունից, երկրիս այս ցավից, ուժս սպառվել է պատրանքից դժկա, որ պատեց այսօր հայոց լերտերում, խելագարվել է հոգիս տագդապից, խոր այս վշտից, թշնամու խումբից, որ հրճվանքով է նայում կորստիս ու ծաղրանքով է մոտենում ազգիս, խելագարվել է մարմինս ինձնից, այն երանելի այս մութ անկյունից, ինձ հետ չի սփոփում ոչ մի ասված խոսք, ուսին հույսերից, վրեժի կանչն է ասասան կանչում, սուրբ հողում թափված ամեն մի կաթիլ այժմ պատասխան, խելագարվել է երկիրս ներսից, այսքան ատելի ու անսուրբ քայլից, տնքում է հողը դարավոր ցավից, ազգովի հիմա խելագարի պես, հնդրում ենք պատճառն ու մեղավորներ, վշտի մի կծիկ Արցախներ ինքնին, վեի բարձունքից մեզնից խռոված ու խելագարված, տրվել է թուրքի իշխող ողմակին, և ասեք, խնդրեմ, այսքան ցավ տեսած, ոնց ես ինձ պահեմ, որ չխենթանամ, խելագարվելուց կորցրի ամեն ինչ մերն է եղել, դարերից եկած, առանց ոնց ներեն, որ ես չպահի պապական երկիրն այս մի բուր հասած, այսուհետ կրկին, ես ինչպես վարվեմ, ես ինձ ոնց ներեմ, ճակատս պարզելու երկինք նայեմ, որ երկնքից են ինձ վրա նայում այսքան նահատակ հերոսներ անկին, ու ամեն խնդրեմ, այսպես ոնց ապրեմ, որ խելքի ու միտքս ինձ հանգիստ պահեն, չեմ համակերպում այս մեծ կորստին, խելագարվում եմ այս մեծ խորցավից։ Ես ամենուր կարոտում եմ թփուտներում թավալ գալու, չանգրվելով արնալվիկ կիսաբովիկ ներք ու առույթ ջինջ ու անվող մանկությանս, կարոտել եմ սուլանոցի բարկանաչին, մեր լճերի հոտին, համին, կարասիկին ու մուրցին, ռակին, գորդին, անգամ քարին կարոտել եմ, ձորագետից քչքչոցին, ձյաց միրոյի հրաշք բաղին ու բագերի գոմի հոտին կարոտել եմ, մեր դաշտերի ավելուկին ու սինդրիկին, ծնեփակին ու իցկոտին կարոտել եմ, արջասարի սնկին, մոշին, հաճարին և կաղնուն ևս, և եղևնու անուշ բույնին, մալինային, մորհում անգամ պանսիոնատի բասեին, ասվալտապատ փոքրիկ կաշտի, բայր ընկնելուն ու որնալու, սրտի կանչով կարոտել եմ քաղաքսին, փոքրիկ դրախտ, որն իր գրկում ամրան կանչով հավաքում էր հյուրերանթին, մեր քաղաքին մաքուր հոթին, նրա մոստին ու մեր այգուն, սուրբ նշանին, լորի բերդին, որտեղ անցավ մանկությունս, թե ձորերի, թե անտարին, թե քաղաքի փողոցներին մեկ է հիմա ամբողջ հոգով ու կարոտի սրտի կանչով կարոտում,
այն ամենը ինչ տվել է ու վերցրել է քաղաքի երախտային հարևաններ ու ընկերներ, հեռու մոտիկ բարեկամներ, ծանոթներ ու անծանոթներ, ձեզ բոլորիդ կարոտում։ Արկելիներս այս փոքրիկ միջոցառման, բայց մեծ սրտով ու սրտի թրթիռով, մեծ ուրախությամբ այսօր մեզ տոն տոնեցինք նոր գրող, նոր հեղինակ Նորա Քերինյանի ստեղծագործությունների առաջին ժողովածում հոգից հանդարտել հնարավոր չէ խորիմաստ խորը ու կյանքով լեցուն մի ձեռնադրող ու բովանդակությամբ գիրք։ Ուզում եմ ինձ իրավունք վերապահել ու մեծ սրտով, ուրախությամբ ու հուզմունքով շնորհավորել ընկեր Էմիլիա Քերինյանին։ Ուզում եմ, որ ձեր տղայի իմ ավագ ընկերոջ Նորոյի ստեղծագործական ճանապարհը հարթ ու էլ ավելի երկար լինի։ Թող լինի իրա մեն սկիզբն է, շատ փոքր սկիզբ, թող հասնի ավելի մեծ բարձունքների ու մենք բոլորս իրա հետ ենք։ Թող Աստված միշտ մեր աղոթքների հետ միասին իրան պահապանի։ Ծափահարենք մեր հեղինակին։ Ոչ ֆիզիկապես, բայց հոգեպես ու օնլայն տարբերակով ինքը մեզ հետևել է ժողովուրդ ջան։ Ինքը այս պահին բոլորիցս շատ ախուզված ու բոլորից շատ բան կունենա ասելու ինչ որտեղ ավելի շատ ուրախ կունի։ Բոլորիդ ես իրա փոխարեն գրկում եմ, համբուրում եմ ու ուզում եմ մի հատ ավելի բարձր ծափահարենք ու Նշել այնպիսին, ինչպիսին պարտաջանած աշակերտ, ինչպիսին գիծ ու խելագար մի երեխա, իր ակտիվությամբ լեցում։ Կարող եմ նշել Խեն Սիրահարին և բազմաթիվ այլ աշակերտներ, այսօր պատիվ ունեմ նշելու սկսնակ ստեղծագործողին, շնորհավորում դեռ գնահատականները բազմաթիվ անգամ կվայել եք և այն որդիական սերը, որ նա պարգևել է, որքանով որ ես եմ ճանաչում Նորայրին և ևս փոքրիկ երեխա եղած ժամանակ դեռ ևս կարժանանակ այն բարձրագույն պատվին, որի որ արժանի եք։ Եվ ես սիրով ուզում եմ շնորհակալագիր հասնել այսօրվա կապակցությամբ Ստեփանավանի քաղաքային համայնքի ղեկավար պարոն Գրիգորյանին։ Շնորհակալագիր, հարգելի Նորա Քերինյան, սիրով շնորհավորում եմ ձեզ, ձեր հեղինակած հոգիվ բամբակել հնարավոր չէ գրքի լույս ընծայման առիթով, այն ձեր անցած ճանապարհին, կենսագրության արտացոլանք, հայրենիքի, հարազատ քաղաքի, դպրոցի, ընկերների, մտերիմների հանդեպ ունեցած սերն ու վերաբերմունքը, մեր քաղաքի արժանիքները ճանաչելի դարձնել են, ոգսերով որդիաբար մտահոգվել են, բարին եմ ձեզ, Ստեփանավանի համայնքի համայնքապետ Արմեն Գրիգորյան, սիրով հանձնում եմ դուք այն մեծ գրողների շարքով մի հատ տեսնել նայեմ մեր Ստեփանավանցի Նորա Քերինյանի և դիմանկարը և գործերը ասում եմ գիրքը նման է երեխայով, որպես երեխայի պես ծնում, մեծացնում, դաստիարակում, տալիս քո մեջ ուտակած ամենալավը, ամենահետաքրքիրը, ամենահամեղը, այնպես էլ գիրքը հավաքում ես մտքերը, հավաքական միտք է դառնում և տալիս ես թուղթել ամենալավը, ամենահետաքրքիրը, ամենասիրունը, յուրաքանչյուրից ցանկանում եմ ապրեք նմանատիպ պահեր, դրա համար պիտի սովորեք երեխաներ շատ կարդալ,
Ես գիտեմ ձեզանից երևի բոլորն էլ ստեղծագործում են։ Յուրաքանչյուրի համար նման միջոցառում կկազմակերպենք, ամեն ինչ արեք դրա համար։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն բոլորին։